դուք կնվաճեք աշխարհը, որովհետև կարող եք խոսել, Շառլազնավուրի միարքով ասել է Շառլ դե Գոլը։ Իսկապես Շառլազնավուրը նվաճեց աշխարհը։ Նրա տաղանդի առջև աշխարհի բոլոր ծայրերում հնարվեցին։ Նրա երգը ուզեց հոգեհարազատ դարձավ բոլոր։ Այսօր աշխարհարճակ շանսոնյեն այլևս չկա, բայց կա նրա երգը, կա նրա երբևէ չմահացող ձայնը, կան նրանք, ովքեր ապրել են Ազնավուրով։ Շառլ Ազնավուրը բազմաթիվ մրցանակների դափնեկիր է, պարգևատրվել է Ֆրանսիայի պատվոլեգիոնի երկու շքանշանով։ 2009 թվականին ճանաչվել է 20-րդ դարի լավագույն երգիչ։ 2017 թվականին Հոլիվուդի փառքի ծառուղում բացվել է Ազնավուրի անվանական աստղը։ Շառլ Ազնավուրը կամ Վաղինակ Ազնավուրյանը ծնվել է 1924 թվականի մայիսի 22-ին Փարիզի Սեն-Ժերմեն-դե-Պրե թաղամասում։ Հայրը Միշան ծնվել է Վրաստանի ախալցխան մայրը քնարը Թուրքիայի Իզմիր քաղաքներում։ Շառլի ընտանիքն ամուր կապված էր ազգային սովորույթների մայրենի լեզվին եկեղեցում։ Ծնողները մասնակցում էին հայերի կազմակերպած թատերական ներկայացումներին, որոնց ներկա էր լինում նաև Շառլը։ Մանկուց նա մեծ հետաքրքրություն ուներ արվեստի հանդեպ, հաճախում էր թատերական դպրոց։ Ծնողներին օգնելու համար պատանի Շառլը ելույթներ էր ունենում փոքր ներկայացումներում երկում եկեղեցում։ Ավելի ուշ սկսել է երգեր գրել ժամանակի ճանաչված երգիչների համար։ 1946 թվականին ծանոթացել է հանրային երգչուհի Էդիթ Պիաֆի հետ, միասին շրջագայել են համերգներով։ Սկզբնական շրջանում երգել է Պիեր Ռոշի հետ։ Համընդհանուր ճանաչման է հասել 1959 թվականին Փարիզի օլիմպիահամերգասրահում ելույթից հետո։ Ազնավուրը երգել է աշխարհի գրեթե բոլոր լավագույն համերգասրահներում։ Նա հազարից ավելի երգերի հեղինակ է։ Նրա երգերի սկավառակները թողարկվել են միլիոնավոր օրինակներով, բանաստեղծություններ թարգմանվել ու լուսանտեսել առանձին գրքերով։ Բայց ամեն ինչ երգչին հենց այնպես չի տրվել։ Այստեղ մեջբերում եմ շանսոնիերի խոսքերը։ Իմ ճանապարհը հեշտ ու հանգիստ չի եղել։ Շատ դառնություններ եմ ճաշակել այդ ճանապարհին։ Երեսիս փակված դռներ, հեգնանքով լի ժպիտներ, չարախուսություններ։ Փարիզը հարգում է Շառլ Ազնավուրի հիշատակը։ Քաղաքի խորհրդանիշ Ավելյան աշտարակը լուսավորվել է ոսկեգույն երանգով՝ հիշատակ Ֆրանսիայի աշխարհահռչակ շանսոնիայի։ Փարիզի քաղաքապետ Անի Դալգոն Թվիթերում գրել է, որ Փարիզը հարգանքի տուրք է մատուցում Շառլ Ազնավուրին, հնչում են նրա ամենագեղեցիկ երգերը։ Մեծ էկրանի նրա դիմանկարն է Ֆելյան աշտարակը լուսավորված է ոսկեգույն։ Հայ ժողովուրդն ու Հայաստանը սկսում է մեծ երգչի մահը։ Շառլ Ազնավուրի հուղարկավորությանը Հայաստանում կհայտարարվի սկոր։ Շանսոնիայի մասին համառոտ տեսանյութ սկավառեն Վիլյամ Սարոյանի խոսքերով։ Երբ ռադիոընդունիչի կոճակը կսեղմեմ ու հեռուներեն կլսեմ Ազնավուրի երգերը, միտքը սկսեմ. «Ապրի սեղբար, դունալ հաղթեցիր, դու մեծ ու տոկում հայ ունես»։ Oh.